հարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմենե Գաբրամյանը վկայակիրներ հանձնեց Արցախյան պատերազմի շարժման նվիրյալներու։ Կշարունակվի Սամուել Ղարաբեդյանի հիշատակի օրեր խորակիրով ցուցահանդեսը։ Արցախի Մարտունի քաղաքին մեջ կշարունակվի նոր թաղամասի շինարարությունը։ Թուրք բռնազավթիչները հարձակվել են Սուրիայի Զիրքանի գյուղին վրա։ Հայաստանն ու Հունաստանը կմշակեն համագործակցության նոր ուղղություններ տեխնոլոգիաներու ոլորտին։ Արևմտյան Հայաստանի հրաշալիքները, Հակարի սարելի ջերը, Արցախի մշակութային և պատմական ժառանգությունը 44-օրյա պատերազմի հետևանքները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենե Գաբրամյանը Երևանյան գրասենյակի մեջ ընդունեց Լեոնիդ և Արման Օնաններուն, Վասկեն Սիսլյանին և Սարգիս Ունանյանին։ Նախագահ հյուրերուն շնորհակալություն հայտնեց և պատվոք իրեր հանձնեց ասկանվեր կորդունեություն ձավալելու համար Արցախյան առաջին ինչպես նաև երկրորդ պատերազմի ժամանակ կատարած ծառայության համար։ Արման Օնանը ընկերներու հետ միասին պատերազմի ընթացքին հիմնական անմիջական օգնություն ցուցաբերած է բանակին, Հայաստան և Արցախ ուղարկելով անհրաժեշտ սարքավորումներ, հագուստ և դարբեր իրեր։ Խոսելով վերջին պատերազմին պատրաստելալու մասին նշեց, որ հայկական կողմը միանշանակ պատրաստ չէր, մեզ թերևս առաջին պատերազմեն ետ անհրաժեշտ էր ունենալ պրոֆեսիոնալ բանակ։ Լեոնիդ Օնանը, ով անվանակոչված է ի պատիվ Լեոնիդ Ասկացյանի, նշեց, որ հպարտությամբ և պատվով կգրի այդ անունը։ Անխոսեցավ Ֆրանսիայի մեջ ներարգված միջոցառումներու մասին, նշելով, որ պատերազմի օրերուն իր ընկերներու հետ միասին թե նյութական, թե տրամական օգնություն հասցուցած են Հայաստան, դեղվույն խոմբերով պաշտպաներ են մեր մշակութային ժառանգությունները թուրք-ադրբեջանական վանդալիզմեն։ Վասկեն Սիսլյանը անդրադառնալով պատերազմին նշեց, որ այս պատմությունը 30 տարվա հաղթանակի ճախճախումն էր։ Այս պարտությունը չի նշանակել, որ պետք է համագերվիլ անոր հետ, այլ պետք է համախմբվիլ, հզորանալ և պայքարիլ ետ բերելու մեր գործընթացը։ Հուլիսի 7-ին ժամանակակից արվեստի թանգարանին մեջ տեղի ունեցավ հուշարձանակետ ՀՀ ու Հայաստան հիմնադիր Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամ երջանկահիշատակ Սամուել Ղարաբեդյանի նվիրված ցուցահանդես, որտեղ ներկայացված եղած է անոր աշխատանքները, գենսակրագանի մասին պատմող ֆիլմ, հատվածներ անոր հարցազրույցեն։ ՀՀ ու փոխտնօրեն Ռաֆիկ Օրտոշյանը ներկայացուց ցուցադրված նմուշները խոսեցավ անոր պատմության ու կարևորության մասին, անդրադարձավ Արևմտյան Հայաստանի մեջ կատարված աշխատանքներուն, որոնք իրենց հատուկ տեղը կսպաղեցնեն թանգարանին մեջ։ Ցուցադրությունը կշարունակվի մինչև հուլիսի 14-ը։ Արցախի քաղաքաշինության նախարարության տվյալներով կկառուցվին 4-5 հարգանի շենք 116 բնակարանով։ Նոր թաղամասը շահագործման կհանձնվի 2023 թվականի քարնանը։ Շինարարությունը գիրականացնե Ֆերզիտ ընկերությունը։ Թուրքական օկուպացիոն ուժերն ու անոնց պարտկանները հարձակվել են Հասակե գանդոնի Զիրքան շրջանի ծայրամասի հյուսիսային մասը խաղաղ բնակիչներով բնակեցված քյուղերուն վրա։ Այդ տարածքին մեջ գտնվող անհալրատվական գործակալության թղթակիցը հայտնած է, որ Խարմալա և Թաթա Աբդալ քյուղերը զորավոր ըմպակոծության ենթարկված են թուրքական օկուպացիայի կողմը։ Ան նաև հաստատեց, որ հարձակումները տեղի ունեցել են օկուպացված Ալթաուդիա քյուղի մեջ գտնվող թուրքական օկուպացիոն գայանեն։ Թղթակիցը նշած է, որ ռմբակոծությունը սկալի նյութական վնաս հասցուցած է քյուղացիներու ունեցվածքին։ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնակատար Հայկ Չոպանյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետության մեջ Հունաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Եվան Կելոս Թուրնագիսի հետ։ Հանդիպմանը գոմերը պայմանավորված են խորացնել գաբերը երկու կողմերու միջև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտին համագործակցության ընդլայնման ուղղությամբ։ Գոմերը մասնավորապես քննարկել են շարքահարցեր, ինչպիսին են Հայաստանի և Հունաստանի մեջ տեխնոլոգիական ընկերություններու համատեղ հարթակներու ստեղծումը, համագործակցությունը, թվայնացման ոլորտին արգա հնարավորությունները և փորձի փոխանակման ընդլայնումը։ Բարձր տեխնոլոգիաներու ոլորտին փոխատար ճանաչելիությունը բարձրացնելու նպատակով Հայկ Չոպանյանը հրավիրեց Եվան Կելոս Տուրնագիսին մասնակցելու Զենքի և Պաշտպանական տեխնոլոգիաներու Digitech Expo Arm High Tech միջազգային ցուցահանդեսին։ Հանդիպմանը ներկա էր Հայաստանի մեջ Հունաստանի Հանրապետության դեսպանության ռազմական գծորդ քնթաբեթ Կերասիմոս Ավլոնդիսը։ Արևմտյան Հայաստանի Հակարի նահանգի Յուքսեկովա շրջանին մեջ գտնվող Սարելի ջերը ազգային բարք հռչակվել է ետք դարձած են բնության սիրահարներու հաջողակի այցելության վայր։ Երկրի տարբեր անկյուններ են բազմաթիվ հյուրեր գայցել են Յուքսեկովա տեսնելու Սատ Սարելի ջերը։ Այստեղ եկած ցանկացած մարդ կհիանա զիլո և սատ լիջերու բարձությամբ, սառնորակությամբ, ինչպես նաև գուսական բնությամբ քեղեցկությամբ։ 2400 մետր բարձրության վրա գտնվող չրվեժներն ու լիջերը Արևմտյան Հայաստանի հարուստ բնության փոքր մասն են։ Նման բնական քեղեցկություններուն մենք կհանդիպինք մեր երկրի յուրաքանչյուր անգույնը։
Պատերազմի ներքո Արցախի Հանրապետության գրթության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից իրականացված դարգման արդյունքին ավելի քան 2000 պատմական, մշակութային, պատմական և ճարտարապետական հուշարձաններ մնացին Ադրբեջանի կողմից ժամանակավորապես գրաված տարածքներուն մեջ։ Ներառյալ 130 քրատարաններ, 122 եկեղեցի, 4 մադուր, 13 վանք, 536 խաչքարեր, 12 թանգարան և 52 ամրոցներ։ Նույնը պատրաստված է Արցախի Հանրապետության գրթության, մշակույթի և սպորտի նախարարության հետ համատեղ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ հասկակրական անսամբլ Շադախի սարերը ստեղծագործությունը։ Հիո, հիո, հանե, հանե, հիո, հիո, հանե, հանե, կեսո Թոց թևուս կախի Եկոնասին իր կան մախի Աշկս կլա սիրծ սուրախի Խիո, խիո, խանե, խանե Խիո, խիո, խանե, խանե Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։